Այսօր լրանում է Կիլիկիայան կախության 102-րդ տարեդարձը։ Կիլիկիան հայտնի է դեռևս խեթական թագավորության ժամանակներից և ունի ավելի քան 10,000 տարվա պատմություն։ Տարբեր պատմաբաններ, տարբեր անվանումներ են տվել Կիլիկիային։ Ալիշանը կոչում էր հայկական Կիլիկիա, Հովսեփ Օրբելին Կիլիկիան Հայաստան, ոմանք էլ փոքր հայք, քանի որ փոքր հայքը գտնվել է միջերկրական ծովի ափերին։ Չեմ ուզում անդրադառնալ Կիլիկյան հայկական թագավորությանը և մի անգամից ուզում եմ անդրադարձանել մեր թվարկության 20-րդ դարին և առաջին համաշխարհային պատերազմին, որը սկսվեց 1914 թվականի հուլիսի 28-ին և ավարտվեց 1918 թվականի նոյեմբերի 11-ին։ Սա նոր ժամանակների աշխարհաքաղաքական քարտեզի ձևավորման պատերազմ էր, որին մասնակցում էին 38 պետություն բոլոր մայրցամաքներից։ Այդ պետությունները կազմել էին երկու ռազմական դաշնախմբեր։ Եվ ահա պատերազմի մասնակից Թուրքիան ստիպված էր 1918 թվականի հոկտեմբերի 30-ին Էգեյան ծովի Լեմնոս կղզու Մուտրոս նավահանգստու խարիսկ նետած Ագամեմնոն հածանավի վրա Մեծ Բրիտանիայի հետ զինադադարի պայմանագիր կնքել, համաձայն որի Անտանտի երկրները իրավունք են ստանում գրավել Բոսֆորի և Դարդանելի նեղուցների ամրությունները, իսկ կապիտուլյացիայի ենթարկված Թուրքիան դուրս է բերում իր զորքերը Իրանից, Անդրկովկասից և Կիլիկիայից։ Հայերն իրավունք են ստանում ներգաղթել իրենց հայրենիք։ Ահա այս աշխարհաքաղաքական թոհու բոհում, երբ ձևավորվում էր աշխարհի նոր քաղաքական քարտեզը, հայ ժողովուրդը, որ Թուրքիայի կողմից և ցեղասպանվել էր և հայրենազրկվել ու իրավունք էր ստացել ներգաղթել իր հայրենիք, որոշեց պայքարել իր իրավունքների համար և ազատագրել իր պատմական տարածքները։ Դեռևս 1916 թվականին Սաքսի, Պիկոյի և Նուբար Փաշայի միջև կնքված պայմանագրով, դեռևս 18 թվականի նոյեմբեր-դեկտեմբեր ամիսներին մտել էր Կիլիկիա և գրավել կարևոր ռազմավարական կետերն ու մասնակցել Կիլիկիայի պաշտպանությանը։ 20 թվականի օգոստոսի 4-ին Հնչակյան կուսակցության անդամ 1891-1894 թվականների Սասունի ինքնապաշտպանության ղեկավար, հասարակական քաղաքական գործիչ Միհրան Դամաձյանի գլխավորությամբ 1920 թվականի օգոստոսի 4-ին Ադանայում ազգային գերագույն խորհուրդը Կիլիկիան հրճակեց անկախ պետություն Ֆրանսիայի հովանավորության ներքո։ Սակայն Ֆրանսիան, ելնելով իր պետական շահերից, ինչպես հայկական լեգիոնը, այնպես էլ Կիլիկիայի ինքնավարությունը լուծարեց։ 1920-21 թվականներին տեղի ունեցավ Կիլիկիայի գրավումը քեմալականների կողմից Ռուսաստանի օգնությամբ։ Այժմ ցանկանում եմ անդրադարձ կատարել 21-րդ դարին։ Այսօր ևս աշխարհը գտնվում է պատերազմական իրավիճակում և ձևավորվում է նոր աշխարհաքաղաքական քարտեզ, այժմ արդեն 50-ից ավելի պետությունների կողմից։ Արևմտյան Հայաստանի կառավարությունը, որն ուշի ուշով հետևում է տեղի ունեցող իրադարձություններին և պատասխանատվություն է կրում, ինչպես պետականորեն ամրագրված, այնպես էլ պատմական տարածքների հանդեպ, այսօր բարձրաձայնում է Արևմտյան Հայաստանի բնիկ ազգի իրավունքներն ու շահերը, որի մասին ընդամեն նորեր առաջ ՄԱԿ-ի բնիկ ժողովրդների փորձագիտական հանձնաժողովի աշխատանքների ժամանակ Հանրապետության նախագահ Արմենակ Աբրահամյանը և արտաքին գործերի նախարար Լիդիա Մարկոսյանը բարձրաձայնեցին իրենց ելույթներում։ Արևմտյան Հայաստանի Հանրապետությունը ՄԱԿ-ին է ներկայացրել նաև իրավաբանական փաթեթ, որն արդեն տեղադրված է ՄԱԿ-ի կայքեջում, որտեղ կարող եք ծանոթանալ փաթեթին։ Այժմ անդրադառնում եմ Արևմտյան Հայաստանի բնիկ հայությանը և հատկապես Կիլիկիայի հայության, ով անցած 100 տարիների ընթացքում այդպես էլ չանդրադարձավ իր իրավունքներին, իբրև բնիկ, և Սփյուռքի անվան տակ աշխարհով մեկցրված դաշնակցական կուսակցության և Կիլիկիո կաթողիկոս Արամ Առաջինի գլխավորությամբ կեղծ օրակարգ է առաջ տանում ցեղասպանության ճանաչում և հատուցում։ Հասել են նույնիսկ այն բանին, որ Սիսում գտնվող կաթողիկոսությունը
իրեն համարում է Սփյուռքյան։ Բնիկ ժողովուրդն իր բնիկ տարածքում ինչպես կարող է Սփյուռք լինել։ Ճիշտ է, դեռևս առաջին համաշխարհային պատերազմը չավարտված 18 թվականի հուլիսի 4-ին կապիտուլյացիա է ենթարկված Օսմանյան կայսրության կառավարության և հայկական գավառների գերագույն և միակ իշխանության անունից Թիֆլիսի հայոց ազգային խորհուրդը Բաթումիում կնքում է պայմանագիր, որը ստորագրել են Ալեքսանդր Խատիսյանը և Հովհաննես Քաջազնունին։ Պայմանագրով Հայաստանի տարածքը կազմում էր 12,000 քառակուսի կիլոմետր և լուծարվում էին բոլոր ֆիդայական ջոկատներն ու անդրանիկը։ Այս թեմային առավել մանրամասն, ինչպես Կիլիկիայի ազատագրման 100-ամյակին, Հայկական լեգիոնի 102-րդ տարեդարձին, որին Արևմտյան Հայաստանի կառավարությունը առանձին անդրադարձ է կատարել, կանդրադառնա ավելի ուշ։ Այժմ, վերջացնելով խոսքս, ուզում եմ կոչով դիմել Կիլիկիայի հայությանն ու աշխարհով մեկ հայնազրկված Արևմտյան Հայաստանի զավակներին։ Սիրելի հայեր, եթե չեք ուզում ձեր իրավունքների համար, որոնք ոտնահարված են ավելի քան 100 տարի, անհատապես դիմել միջազգային դատարան, կարող եք դիմել Արևմտյան Հայաստանի կառավարությանը, որն արդեն փորձ ունի բարձրաձայնելու իր զավակների և տարածքների իրավունքները։ Մեկ անգամ ևս ուզում եմ բարձրաձայնել, որ անկախ կրոնական պատկանելությունից և այն բանից, թե դուք թրքախոս եք, քրդախոս, թե այլ լեզուներով եք խոսում, դուք մեր որդիներն եք և մենք ամենուր պաշտպանում ենք ու պաշտպանելու ենք մեր իսկ շահերը։